Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 112։ Ստուգիր եւ գնահատիր գիտելիքներդ։ Ինքնուրույն աշխատանք 20 րոպե տևողությամբ։ Հաշվիր քարակուսում, ակերեսը գիտենալով, որ પરાգիծը 32 սանտիմետր է։ Մենք հիշում ենք, પરાգիծը քարակուսու կամ ուղանկյան չորս կողմերի երկարությունների գումարն է։ Իսկ քանի որ մեզ մոտ տրված է քարակուսի Հիշում ենք նաև մյուս կանոնը, քարակուսու բոլոր կողմերը իրար հավասար են։ Իսկ քարակուսին ունի ընդամենը 4 կող։ Հետևաբար քարակուսու 1 կողմի երկարությունը գտնելու համար կատարելու ենք 32-ը բաժանած 4-ի գործողությունը։ Կստանանք 8։ Իսկ նրա մակերեսը գտնելու համար կկատարենք 8 անգամ 8 գործողությունը։ Երկրորդը՝ հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք, նախ կատարելու եք բաժանման գործողությունը, հետո բազմապատկման եւ վերջում ստացված պատասխանները գումարելու եք իրար։ Երորդը՝ երկու փաթեթում կանդամենը 250 մետր լար։ Քանի մետր է երկրորդ փաթեթի երկարությունը, եթե առաջին փաթեթը 10 մետրով կարճ է երկրորդից։ Եկեք նախ գտնենք, թե Որքան է առաջին փաթեթի երկարությունը։ 250-ից կհանենք 10-ը, կստանանք 240։ Ապա 240-ը կបաժանենք 2-ի եւ կստանանք առաջին փաթեթի երկարությունը։ Չորրորդը նշվածներից ո՞րը հավասարություն չէ։ Իմանալու համար, թե ո՞րը հավասարություն չէ, պետք է նախ Օրերը վերածենք ժամի առաջին տարբերակում։ 1 օրը հավասար է 24 ժամի, հետեւաբար 22-ին գումարենք 12, կստանանք 36։ 32-ը փոքր է 36-ից, հետեւաբար սա հավասարություն չէ։ Երկրորդ տարբերակում րոպեն կվերածենք վայրկյանի։ 1 րոպեն հավասար է 60 վայրկյանի։ 65-ը գումարենք 14, կստանանք 794։ 74-ը հավասար է 74-ին։ Սա հավասարություն է։ 82 րոպեն։ 8 ժամը կվերածենք րոպեի, կկատարենք 8 * 60 գործողությունը։ կստանանք 480։ Ապա 480-ին գումարենք 2, Եվ կստանանք 482։ 82-ը փոքր է 482-ից։ Հետևաբար հավասարություն չէ։ 7-ը դարը հավասար է 700 տարին։ Մենք գիտենք, որ 1 դարը հավասար է 100 տարու։ Հետևաբար հավասարությունը ճիշտ է։ 5-րդ առաջադրանքը նշվածներից ո՞րն է ճիշտ։ 30 ժամը փոքր է 2000 ժոպեից։ Եկեք ժամը վերածենք րոպեին։ 30 անգամ 60։ Կստանանք 1800։ Հետևաբար հավասարությունը ճիշտ է։ 1800-ը փոքր է 2000-ից։ 10 օրը մեծ է 120 ժամից։ Եկեք 10 օրը վերածենք ժամի։ Կկատարենք 10-ը անգամ 24 գործողությունը։ Կստանանք 240։ Հետևաբար պատասխանը ճիշտ է, 240-ը մեծ է 120-ից։ Երորդ օրինակում 3 կիլոմետրը մեծ է 1600 մետրից։ Կիլոմետրը կվերածենք մետրի։ 3 անգամ 1000 կստանանք 3000։ 3000-ը իսկապես մեծ է 1600-ից։ Սա ճիշտ է։ 4-րդ օրինակում 3 կիլոգրամը փոքր է 2000 գրամից։ Կիլոգրամը վերածում ենք գրամի։ 3 անգամ 1000, կստանանք 3000։ 3000-ը մեծ է 2000-ից, հետեւաբար անհավասարությունը ճիշտ է։ Լուժություն 668։ Խանութում ալյուրը 2ական կիլոգրամով լցվա ծեր 15 բարքի մեջ։ Այդ ապարկերից 5-ը պատրվեց եւ վաճառողը ստիփաց էր ամբողջ ալյուրը տեղավորել մնացած 10 ապարկերի մեջ։ Այժմ քանի կիլոգրամ ալյուր եղավ յուրաքանչյուր ապարկում։ Եկեք նախ parzենք, թե ընդհանուր խանութում քանի կիլոգրամ ալյուր կա։ Դրա համար կկատարենք 2 անգամ 15 գործողությունը, կստանանք 30։ Քանի որ 5-ը պատրվեց, և վաճառողը ստիփատ եղավ տեղավորել՝ մյուս 10-ի մեջ։ Հետևաբար 30-ը կբաժանենք 10-ի։ Եվ կստանանք յուրաքանչյուր ապառքում կլինի 3 կիլոգրամ ալյուր։ Բ՝ տարբերակում։ 5 միկրոավտոբուս տեղափոխում էին 800 ուղևոր, դրանցից մեկը փչացավ, և ուղևորները վերաբաշխվեցին մյուս 4-ի մեջ։ Այժմ քանի ուղևոր եղավ յուրաքանչյուր միկրոավտոբուսում։ Դարձյալ պետք է իմանանք, թե ընդհանուր քանի ուղևոր կա 5 միկրոավտոբուսներում։ Դրա համար կկատարենք 5 անգամ 8 գործողությունը։ Կստանանք 40։ Հիմա 40 ուղևորը 4 ավտոբուսի մեջ տեղավորելու համար պետք է կատարենք 40-ը բաժանած 4-ի գործողությունը։ Կստանանք 10։ -ը. Նշանակում է, վերջում յուրաքանչյուր միկրոավտոբուսում եղավ 10 ուղևոր։ Բաժություն 669։ Կազմmiş տրված արտահայտությունների արտադրյալն ու հաշվիր այն։ Նախ պետք է կատարենք մաթեմատիկական գործողությունները։ Ապա ստացված պատասխանները բազմապատկենք։